Da, claro, cuando la edad de la novia hay esta misma idea, pues es frista, me fisa, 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 ինչպես նախորդ անգամ 74 թվականին այս անգամ էլ թուրքերը նախապես ստանում են Վաշինգտոնի և Մոսկվայի համաձայնությունը։ Եվ դա մտահոգիչ է, իմ կարծիքով Վերձավոր Արևելքում սկսվում է նոր խաղ, նոր մեծ խաղ, որ սա առաջինն է, առաջին միտքն է, որ ես գծած լինենք հավասարություն, և որ այն է, որ խոշորտերությունները և առաջին հերթի Միացյալ Նահանգների և Ռուսաստանը իրենց քարտերը չեն բացում։ Ռուսաստանի ալիքները համառորեն վասիլություն են ցուցաբերում այս հարցում, շատ չեն խոսում, հարցերին առաջին պլան մորգում վերնուծապատերին, խնդակներում, բայց այս թեման ենքան է, և դա նորից ինչ մի բան է հիշեցնում, ապրիլյան պատերազմում Ռուսաստանի լռությունը։ Դե ենքան չի հիմալու, օրինակ հայտնի է, որ 22-ին, այսինքն երկու երեք օր առաջ, տեղի ունեցել պատմիստ անվտանգության խորհրդի, որը որևէ որոշում հայտարարություն բան չի կայացրել, բայց ավատարմագրված լրատվամիջոցները հաղորդին են, որ բավարարել միայն Թուրքիային զսպվածության կոչերը։ Նույն օրը… Ես կարծում եմ այո, ես կարծում եմ այո։ Հիմա Թիլորսոնը, Չավուշովուն և Լավուրովը նույն 22-ին իրար հետ հեռախոսատիրության դացին նույն հարցի շուրջը, խոսվում է 30 կիլոմետրանոց հատկացի մասին, ինչպես գիտեք, և դարձյալ է կիլոմետրերի խնդիր որ գալիս է, ես հիշում եմ, որ 30-ականներին Թուրքիային հաջողվեց Իրանին համոզել, որպեսի Նախիջևանի 5 կիլոմետրանոց հատվածը իրեն տա։ Հայտարարելով պան Օսմանիզմի քաղաքականություն, Օսմանիզմի վերականգնման քաղաքական օղերից վերադառնալու մասին, Թուրքիան այնուամենայնիվ պատառ դեր չէ և այդ փորձը ինքն ունի, կտոր առ կտոր, մետր առ մետր գրավելու տարածքներ ամրանալու։ Հիմա թուրքերը մտել են Այո Աֆրին և հայտնի չէ երկ դուրսկան։ Սիրիայից երկ դուրսկան։ Սիրիան դա հայտարարել է, որ դա ագրես է Սուրեն պետության մեջ, ու Ռուսաստան ալդարվում է Միացյալ Նահանգների Պաշտպանության նախարարը շատ հետաքրքիր հայտարարությամբ է հանդես գալիս, թե թուրքերը բարվել են անկեղծ զգուշացնելով իրենց գործողության սկսելու մասին։ Որն է այն բանը, այն շղարշը, փողը, որի տակ այդ գործողությունը կատարվում է, դա ահաբեկչությունն է և Թուրքիան փորձում է դա ներկայացնել որպես հակահարաբերական գործողություն։ Ի դեպ ես պետք է ասեմ, որ… Ինչու է դեսնեղ Ռուսաստանի և Վաշինգտոնի շարային համընդմիստը։ Ահա, դա այն տեղ է, որտեղ քաղաքատերը բացված չէ։ Ասինքն, ես դարձյալ մամուլի համար չեմ ուզում ասել, ու գիտեք, որ Միացյալ Նահանգները ունեն մեծ, նոր մեծ, մեր ձավոր արևել ստեղծելու խոլան և դա պետք է տեղում ենա այս կամ անկեր
եթե Թուրքիան մեծ կռվի մեջ չմտնի, այդ բանը ստացվող չի, կամ ներսից պետք է պայթյունի, կամ էլ պետք է այդպիսի մի բանի մեջ լինի, ընդհարման մեջ լինի, միացանալները չեն տակցրել իրենց համակրանքը քրդերի նկատմամբ, բայց Թուրքը դրանց անվանում է հաբեկչական, մեղադրում է հաբեկչության մեջ, Միացյալ Նահանգները ոչ այնքան, ռուսները դեռևս 17 թվականին բանվորական կուսակցության, պետական բանվորական կուսակցության ջոկատներին չեն թողել մտնի դերձոր, և այսօր նրանք դրա բանվորն են, հաստակները ունենք է ահաբեկչական ու համարին, ահա այսպիսի խարը խաղ է, որտեղ չի բացարվում այն ամենայնիվ Թուրքիայի մեծ ֆունկցիաների մեծ ներքաշել։ Իսկ ասում եմ, դա այն մասն է, որտեղ քաղաքացիները դեռ ապրում են, դեռ բաց չեն։ Իսկ ձեր կարծիքով Թուրքիայի մասնակցությունը։ Թուրքիայի ակտիվությունը այստեղ պետք է փոքրինչ պակասի, եթե այնտեղ դուք խաղ ունի, բայց դե ընդհանուր գիծը նրա այն է, որ ինքը ցույց տա, որ Նախիջևանի ծերն է, Ադրբեջանի զինակիցը և անվտանգության երաշխավորը Նախիջևան։ Դրա համար սպասելի է, միայն թե այստեղ մի ուրիշ բան կա, կա Կարսի գործող պայմանագիր և Ռուսաստանը պետք է ինչ-որ մտեցում ցուցաբերի, սակայն ռուս-թուրքական հարաբերությունների ընդհանուր նկարագիրը այնպիսին է, որ Ռուսաստանը այսօր Նախիջևանի մասին չի ուսելու։ Եթե դուք ասում եք, երբ ուստեղ լրվում ես մտածում եք Ռուսաստանը Վաշինգտոնը միասին է ցանցը հյուսում Թուրքիայի համար։ Այդպես կարող են միասին չհյուսել, այլ երբ գնում ենք բանակցությունների օրինակ։ Նրանք դարձիս, թե ամեն մեկը հայտարարում է, որ մենք համակարծիք ենք, չէ՞, ԵՀԿ համակարգականները։ Եվ եթե ռուսը մի տեքստ է ներկայացնում, ամերիկացի նայում է, տեսնում է, որ դա այն է, ինչ ինքը կոզեր ասել։ Նրանք իրականում հասկանում են առանց խոսքը միջև վերջ ասելու։ Բայց իհարկե ամեն դեպքում իրենց շահերը ծրագրել են պահելով։ Ես կարծում եմ, Ռուսաստանը չնայած քրդերը հայտարարել են, թե ռուսները դավաճանել են իրենց, ես կարծում եմ, որ ռուսը ոչ չի կարող Սիրիայից դուրս գալ։ Ռուսաստանի համար Սիրիան այն մեծ հենակետն է, որի պաշտպանությունը իր համար տեսական խնդիր է, և Ռուսաստանի նախ հայտարարվեց, թե Աֆրինից դուրս չի եկել ռուսական զինվորները դուրս չէին, հետո պարզվեց, որ դուրս է եկել, հետո լորության կողմտակ պարզվեց, որ դուրս է եկել, նոր մեծ խաղ է սկսվում, որտեղ առաջիկա երևի մեկ տարվա ընթացքում պարզվի, թե ու մտքին ինչ է եղել։ Ոչ ոք չի կարող ասել, թե այն քաղաքատերը, որոնք դեռ փակ են, թե դրանց տակ ինչ կա։ Բայց որ կան այդ քաղաքատերը, դա ակնհայտ է։ Եվ դա մասի խոսում է նաև Մոսկվային լարությունը։ Բայց դու Կիպրոսը հիշատակեցիք, այնտեղ շահով դուրս եկավ Թուրքիան։ Այս անգամ էլ կարող եմ, ես ասացի, որ Թուրքիան այդ բանը ունի, այդ շնորհ կարծում եմ, այդ ունակություն ունի, նա այդպիսի խաղերում միշտ մի կտոր փորձում է զարդել։ Ես նույնիսկ հիշատակեցի Նախիջևանի հետ սամանը, Իրանի հետ 30-ական թվականի մի կտոր զա պոգեց։ Այսօր էլ մտնում է ընդեղ, չի բացառում, որ ընդեղ ինքը մի քանի կիլոմետր, և չի բացառում, որ գործողությունը վերջանալուց հետո, հայտնի չէ, թե գործողությունը երբ վերջանա, բայց հայտնի չէ, թե գործողությունը վերջանալուց հետո ինքը հեշտության դուրս ընկա ընդունից, երկար ժամանակ։